Մայրաթորի հրատարակչությունը հայ եկեղեցու համաշխարային երիտասարդական միավորման կենտրոնական գրասենյակի նախաձեռնությամբ լույս է ընծայել երիտասարդի աղոթագիրքը, որի ստեղծման գաղափարը Գեղամ Սարգսակյան Հավետիսյանինն ու Սևակ Սարգսակյան Գրիգորյանինն են։ Տարվա սկզբին մտածումը ներշնչումը ունեցանք, որ հայ երիտասարդին օգնենք իր համար նախատեսված աղոթագրքով։ Հայ երիտասարդը այսօր զինվոր է, հայ երիտասարդը այսօր ուսանող է, հայ երիտասարդը այսօր եկեղեցում դպրություն անող, երգչախմբում երգող կարևոր առաքելություն ունի։ Ուրեմն ինչու՞ չէ, թող հայ երիտասարդն էլ ունենա իր անվանական աղոթագիրքը և այնտեղ ամփոփված լինեն այս կատեգորիաների և այլ ոլորտներում իրենց առաքելությունը, գործունեությունը իրականացնող երիտասարդների համար նախատեսված աղոթներ։ Աղոթագիրքը կազմված է հայ եկեղեցու դասական աղոթագրքերին բնորոշ ձևով։ Աղոթագրքի համար ընտրվել են հայ եկեղեցու ժամագրքից և եկեղեցու հայրերի գրական ժառանգությունից վերցված 38 աղոթքներ, որոնք կարող են ուղեկից դառնալ, սատարել, քաջալերել և մխիթարել կյանքի ամենատարբեր իրավիճակներում, հիշեցնելով տիրոջ մշտական ներկայությունը երիտասարդի կյանքում։ Այն սկսվում է տերունական աղոթքով, գրաբար և աշխարաբար, այնուհետ շարունակվում է առավոտվանից մինչև երեկոյան աղոթքներով։ Երիտասարդներն այս աղոթագրքի միջոցով կարող են աղոթել անհատապես, խմբով կամ հոգևորականի գլխավորությամբ։ Աղոթագիրքը հիմնականում բաղկացած է երկու մասից։ Առաջին մասում տեղ են գտել մեկ օրվա ընթացքում երիտասարդի կողմից ասվող աղոթքները, օգտագործվող աղոթներ, իսկ երկրորդ մասն արդեն ընտրված աղոթքներ են՝ զինվորի աղոթ, պահպանության աղոթ, աստվածամորն ուղված աղոթք, հայրերի ամենօրյա աղոթքը։ Եվ այս աղոթագիրքը ուղեկիցը կլինի հայ երիտասարդին, և հայ երիտասարդը, եթե այս աղոթագիրքը ունենա ամեն անգամ իր ձեռքին, կկարողանա ճիշտ քրիստոնեա վայել, երիտասարդի կյանքով ապրել։ Այս աղոթագիրքը լույս է տեսել հենց երիտասարդների պահանջով։ Ի դեպ, տարվա ընթացքում նախատեսվում են նոր հրատարակություններ ևս։ Մենք մտածում ենք ունենալ նաև պատարագամատույց իբեթս երիտասարդաց, ինքը կունենա նաև աշխարհաբար թարգմանություն, կլինի պատարագի բառարան պատարագամատույցի մեջ, կլինի նաև որոշակի բացատրողական այսպես համառոտ տեղեկագիր, ինչպես նաև գրաբարյան այն կանոնները, որոնք որ անհրաժեշտ են պատարագամատույցի գրաբարյան տեքստից օգտվելու համար։ Ունենք նաև այլ ծրագրեր, այսպես ազգային հոգևոր կյանքին վերաբերող խոտվածների հրատարակություն մեկ գրքով պրակով, դա կլինի, ուրեմն այնտեղ կլինեն ամփոփված Գարեգին II Հովսեփյանցի, Գարեգին I Կաթողիկոսի և Գարեգին II Վեհապար Հայրապետի երիտասարդության ուղված հոդվածներ, որոնք որ մենք կարևոր ենք համարում, որպեսզի այսօրվա երիտասարդներն էլ հաղորդ լինեն։ Երիտասարդի աղոթագիրքը լույս է տեսել 10,000 օրինակով։ Այն հայ եկեղեցու համաշխարային երիտասարդական միավորման կենտրոնական գրասենյակը սիրով նվիրում է բոլոր երիտասարդներին։ Մարի Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։